Ասկեն ծերսա, երկու տարին դեմսա, հեսա, հեսա, իրեքորից ես թսա, իրեքորից Մոսկվա, ինստիտուտից կդրվա, հալալ քուչից հեռացա, վաղ 10 դարա, առավոտին ասես տղեկո բայն կամատուն, տղեկը խժում է, կոմոդը քաչանա, սարուն տնեցի կնդեն լացում, կողս կես հարսնա, բայց քիչ զնուն, քես վանդամ ես փակեցնում, ավտոբուսը մի քիչ արխային ես, նստած հիշում ես, որ մի շաբաթ առաջ եկել եք չաս ծանոթ տենակ, այդ ծանոթ աֆիցերն, որը դեմ պրոբլեմ չկա, բայց ինձ եկած չաս տենում ես չաս դուք, իսկ գլուխը, ծոց առայությունից սկսավ, ու գլավի պրախո, 5 ամիս խփոցում եք ես, բայց հետո բրիխով, երկու զեմլակ է շարում, քո թայպեն պատասը քոնը դրիր, հետա դեմը դլուբոյ զինվոր զգաստա, ամիսները գլորում, մլորում, ճաշին սովորում ես, թափանցիկ որ մակարոն, կիսելով կարոտ խմես, բանը տուշոնկա ուտես, ուրիշի տուլի խմես, կամ էլ եթե բախտը բերես, պահեստում ընկեր ճարես, ասնում էլ ոնց, որ ֆույ մաշանացի, էդի թեմա է, իսկ որ հանգած տեսանք, էդ արդեն շաբաթվայա, լոշի զաժի փողես հավաքում, որ հետո գործ բազարի, ու վալնատից մի օր հետո սաղ ծախսում ես, ինչ անես, մամ ջան, պապ ջան, ձեզ գրում եմ բանակից, ձեր սաղ տոշնյա լավա չեմ նեղվում ոչ մի բանից, բայց ինքը քս թազա է, բլախս մաքուր կաշի, ամենոս մենակ լավն է գրում, մնացածը համբայի է, ադը ու չես գրի, որ նորես քու բախտից էլ է, քու բախտից է, որ հելել ես թոքաբորվես, բրնց ոչ ընպլացում ռազմոտ, կապպեում ծանոտ, լոքս ծարայողական, լոշա ընդը ճիշտ է, երգում են, էկո հոքով փոստը ճիշտում, մոտի գյուղը պտենք, քաղաքում չգիտեմ ոնց, ստեղ պապի չուլոյք լսում, ապեչելու չգրեմ, որպես ամ կարոտում եմ, ապճան կարոտում եմ, քեզի վեշնի երազուն տենում եմ, կես տարվա ծարերով տղա եմ, արդեն կես մարդը մի քիչ չաղացել եմ, բայց ոբշի ոբշի չեմ փոխվել, ձևլի նամակ եմ գրում, մեր մեկ է ստանում, մի երկու նկար եմ դնում, բայց տեքստը չեմ փոխում, երկու հոգու հետ կարանտինի բաց ծանոթացա, տենց էլ հետները մոտիկացա, ընկերացա, մոռացա ասեմ, ես քաղաքում էի ծառայում սփտուց, մի ամիս էլ չանցե, որ պերեվոդեն արեստե, Ստեփանակերտի 1000-անոց չաս, դիվիզիոն բեսան ուստափ խրած, սուքարանում երկու մակրուտերս դու ոդը ես չէ, բլուչը սովորես կամ բանը կնգնես, մամ ջան, պապ ջան, բրա ջան, հանգիստ եք, դիմացեք, տղեկին բարևեք, ընկերուհուս ընգցեք, ասեք որ համբեր են, պրծնում եմ քիչ մնաց, մեկ ու կես տարի էլ ծառայեմ ու պրծավ գնաց, այս բանակ այսօր հայրենի, ու մեր բացան ես ես թարգ ու բադի, ու կիսարից ես պաշպանի, յոթամիս, ութամիս էլ չկա, յոթամիս ամեր չաստու, ոչ մի փոփոխություն չկա, եթե մեծ տուլիկա գալի, սախվաշտը վրեն է, եթե նորմալ սիգարը չի ըլնում, ծխածներես, աֆիցերները գալիս են ներվերես, գզում են, ուզում ես դոշերից հավքես դնես, պլացի վրա տաշես, ասուտա կծես, վերջում եկան ես ասես արայ մրաս, աֆիցեր ըղել ես, աֆիցեր կմնաս, որ առանց ծանոթ, առանց պրախով, պիտի ստիպածնես ես սպասես մինչև հենես, պոստ, պոստում դզում ա, պոստում գլխիտ մարդ չկա, պոստում կովե արաղ դաժը տելևիզը կա, ութամիսս լրացել ա պտի էթամ տուն, տղա կամանձերս ու վալեցին ինչի գրում, կամանձեր չեն կամանձեր, թողեք էթամ տուն, թողես ուզում, փող չունեմ արայան ասում, ախպեր օտպուս չտվին, կյաս տիրոշ մերը, թարսիպես է Ղարաբաղա, սամավորգի ձև չկա, մեկա իմը արի, մեկա հելա թռա, ճամպին է պարլի տեղը բախտը շբերես, գու բախ, բանակում խել չկա, բանակի խելը, որնա մենակ են, որ ինչ ջուղի մարդասես չես տենա, մեկը տապեշտովա, մեկը դժի թղտովա, մեկը լա, մարդա մյուսը մարդա կերա, մեկը համես տղա, մյուսը բոպտի տղա, մեկը կս զսողա, մեկն էլ կզողա, ախպեր ես ամեր բանակը, ուզում եք ծառայք, լուչը փախեք ես երկրից կամ ես սովորեք, մեկ ու կես տարի անցավ, գրաժդանսկի կյանքը մոռացվավ, լրիվ փոխվել եմ տարօրինակ մարդ եմ դարել, կանաչ գույնը աչքերիս վրա, ինչ որ բեսան տածնում է, երկինք չեմ կարում նայեմ, աստղ եմ տերում գիշ մեղ պես ժուրնալը բացում եմ, տգլոր աղջիկ եմ տենում, զգում եմ մարմարիս վրա, ոչ մի բանը չի փոխվում, գազարմում ոտերի հոտից հանգիստ քնում եմ, շորերից ոչիններին արդեն անուններով գիտեմ, 100 օր ամանաց է, 100 դաժան օր, ու վալյանտի սորը երազում գալիս է ամեն օր, հետիս կարնանցինի են երկու տղեն, երկու թապ օրպուս կելանեկան ու գժվար, բեկին տնեցիկ դասավորին հոսպիտար, ուսիներ չգիտեմ ոնց արին կամ իսավատ արին, մնում եմ ենակ ես տոտնև կես եմ շում, ամեն օրը հաշում եմ ու չնչում, մի օր է զարդնա, կալենդարս բացի ու տեսա, ուրախությունից թրա պատալոգին կպա, ու վալյանտ եմ ըլնում, ու վալյանտ եմ ըլնում, տղեք, եկեք դեզի մի հատ հաջող անեմ, ձեզ լավ նայեք, բիլետս վեկալա ու հելա, տանեցիկս ընկեր ու իս ընկերները սպասում են, իսկ ես կայնաս նայում եմ, ոնց եմ ալատո բերում, տղեք ճան, ձեզ հավը տանեմ, ձեզի բարի ծառայություն, երկու տարի